Millennium 5 ընկերությունը, Total Gaming ընկերության հետ համատեղ, սերտ աշխատելով ստեղծել ենք event industry-ում հայկական նախադեպչ ունեցող լուծումով զարմացնող էֆեկտներ, որի հիմնական բաղադրիչը levitation hologram-ն է, որը որ այսօր մեր տնօրենները եւ այսօրվա մեր հերոս mascot-ը, rebranding-ի հիմնական face-ը կլինեն hologram-ի տեսքով, որը որ levitation-ը լինելու։ Ոչ մեկ չգիտի որտեղից սпасի ու ոնց է լինելու դա ամենը։ Էֆեկտի հիմնական զարմացնող ֆակտորը լինելու է իր լևիտացիոն բնույթը, որը օդում կախված է լինելու, ինչպես նաև նմանօրինակ թաղանթները հոլոգրաֆիկ հիմնականում ստեղ չեն լինում, վերվում են դրսից ու որի շնորհիվ մենք շատ բարձր պայծառության պատկեր ենք ստանում բնականի մոտ։ Նմանօրինակ էֆեկտը ստանալու համար բավական չի մեկ թմի աշխատանքը, իհարկե մենք տեխնոլոգիայի տեսանկյունից եւ կատարման տեսանկյունից ամբողջ պատասխանատվությունը վերցրել ենք մեր վրա, բայց մեզ միացել է շատ հզոր թիմ, որը Toto Gaming-ի երաչափ դիզայնի պատասխանատուներն են, հրաշալի անիմացիա է պատրաստվել այսօրվա երեկոյի համար, ինչպես նաեւ կրեատիվ ոլորտով ունենք հրաշալի ռեժիսոր, ունենք ամբողջ մեր թիմը արել է լավագույնը, որ ստանանք այսպիսի երեկո։ Հիմնական դժվարությունը նաեւ կայանում է նրանում, որ մենք կարեցել ենք սինխրոնիզացնել, միաժամանակացնել ամբողջ էֆեկտները, այսինքն լուսային, ձայնային հոլոգրաֆման, ինչպես է ամեն ինչ աշխատում, միացրել ենք մի բանին, որպեսզի այդ ամբողջը բազմ պատկելով ստանա հրաշալի էֆեկտ։ Առաջարկը եղավ այս event-ի show-ի մասը կազմակերպելու ու միասին հետաքրքիր աշխատանք ստացվեց, որովհետև կարծում եմ օրիգինալ, որովհետև այս քարքի աշխատանք կարծում եմ շատերը երբ չեն տեսել, որտեղ ժամանակից բոլոր երևի վիզուալ եւ արտահայտչական միջոցներ օգտագործված են հանդիսատեսի վրա այդ ազդեցությունը թողնելու համար։ Կարծում եմ ժամանակից նույնիսկ առաջ շատ հետաքրքիր, դինամիկ show է ստացվել ու այդ համագործակցության process-ում երևի նաեւ աշխատել ենք այն նյութերով կամ այն ծրագրերով, որը երևի ցանկացած որ երազում է, հա, այս մեր ժամանակ օգտագործի այդ նյութերը ստեղծագործության մեջ։ Կարող ենք ասել, որ միջոցառումը իր բնույթով առաջինն է Հայաստանը։ Կարծում եմ ֆորմատը հետաքրքիր է, հա, ու իմ մանալով ինքնորոշություն է, հա, որովհետև այսպիսի միքս տարբեր արտահայտչական միջոցների ու շոուի կազմակերպման, կարծում եմ, հա։ Ինչքան ժամանակ է տևել աշխատանքները, ինչ թիմ է աշխատել։ Ամբողջ Toto-ի թիմը մասնակցել է այս process-ին, բավական երկար կարծում այն process-ը, որ միտքը հղացել է միջև իրագործում, բավական երկար ժամանակ է անցել։ Մենակ 6 ամիս արդեն boom show-ի իրագործման process-ն ա եղել, դրանից առաջ նաև մտահղացում ու մնացած process-ն է։ Այստեղ լավ տեքստ կա, ասում եմ շատ ենք աշխատել, որպեսզի հետաքրքիր product ստացվի ու կարծում եմ ստացվել է։ Գիտեք, երբ որ աշխատում ես professional-ների թիմի հետ, այդ դժվարությունները նույնիսկ չես նկատում ու այս դեպքեր, որ հետո ցանկացած խոշնդոտ չաթարակ հաղթարվում էր ու ցանկացած խնդիր ուղղակի ես միասին մտածում ենք ինչ լուծում կարելի է գտնել ու դրանով ավելի հետաքրքիր դառնալ process-ը։ Եթե ցանկացած համար են նաև սովորելու բաներ են, հա, եղել բաներ։ Միանշանակ։ Օրինակ ինչ կա, որ դուք էլ առաջին անգամ եք իրականում։ Դա հետաքրքիր է վիզուալ էֆեկտների ու ժամանակակից վիզուալ էֆեկտների հոլոգրամայի օգտագործումը շոուի մեջ ու իր հարաբերությունը նաև դերասանների հետ, ակրոբատների հետ, ցենց հետաքրքիր միքս ստացելու խոսքով է շոուն, կարծում եմ ցենց մի քանի բանի միքսա, որը բոլորին զարմացնելու է։ Իսկ հիմա իմ նոր սկիզբն է, այս նոր Toto-ն չի ճանաչի ոչ մի սահման, ճիշտ այնպես, վստահ եմ ուժերիս, ավելի քան երբեք, գիտեմ, հասնելու եմ հեռուներ, նոր քաղաքներ, նոր լեզուներ, նոր ճանապարհ և անցնելու եմ այն ոչ մենակ, դուք և ես և դուք, չեմպիոնական համայնք, միասին դեպի նոր երազանք։ Ջետոն իր տեսակով յուրահատուկ շոու ներկայացում է, որը ըստ էության ընկերության ռեբրենդինգն է ներկայացնում։ Պարզապես մենք բոլորս սովոր ենք, հա, ռեբրենդինգներին գնալ, որևէ ուղղակի պրեզենտացիայի տեսքով, հա, ինֆորմացիան ստանալ եւ գնալ տուն։ Մենք որոշեցինք այս ֆորմատից շեղվել, դուք այսօր շոու ներկայացման եք ներկա լինելու եւ այստեղ գործի են դրվելու ժամանակակից տեխնոլոգիաներ, որոնց մասին արդեն ձեզ պատմեցին։ Այդ ժամանակակից տեխնոլոգիաներից որոշները առաջին անգամ են հայտնվել
Հայաստանում կիրառվելու, դրանց տեսակները այլ ֆորմատով կիրառվել են, պարզապես մենք նոր մոտեցում ենք այստեղ ցույց տվել, եւ ես շատ ուրախ եմ, որ այս թիմերի համագործակցությունը ստացվեց եւ Ջենտոն իր տեսակով յուրահատուկ շոու ներկայացում դարձավ։ Ձեզ ողջունում է Հայաստան բանականության ու հայկական ջիգարով Տոնտոգոտ Բեկինը, ուղեցնում դիտվում է 25 աստիճան ջերմություն, ժամը արդեն 8 է, տրամադրությունը դժոխքան։ Տեսեք, իրականում պատահական չէ, որ Ջենտոյի շուրջ միավորվել են տարբեր թիմեր, ովքեր որ միասնական աշխատել են, որովհետև սա բարդ որոշում էր, բայց մենք կայացել ենք այդ չեմպիոնական որոշումը, գնալ ռիսկի եւ արդյունքում ստանալ նման յուրահատուկ չկրկնվող միջոցառում։ Եվ մեր մեսիջներից եւ հաղորդագրություններից մեկն է նաեւ միշտ լինել քո սկզբունքներին հավատարիմ։ Մեր ընկերությունը տարիներ շարունակ հավատարիմ է իր սկզբունքներին, այս սկզբունքներն են ազնվություն, նորարարություն եւ իհարկե չեմպիոնություն։ Եվ այս ամբողջ միջոցառումը, ամբողջ Ջենտոն այդ սկզբունքների արտացոլումն է։ Բեթինա, չեք մոռացել, չէ՞ ինձ, ինչ խոսք, ծնծող շոու էր, այժմ լսենք Toto Gaming-ի և DigiGain ընկերության հիմնադիր պարոն Վարդգես Վարդանյանին։ Ողջույն, խոսքը սկսում եմ սկսել մի շատ կարևոր փաստով. Ընտանեկան Toto-ն հանդիսացավ Toto Gaming-ի անունքը, իսկ Toto Gaming-ի դիտելիքը մեզ դրեց DigiGain մեծ ընտանիքի ստեղծման գաղափարը։ Toto Gaming-ը առանձնատուկ է ինձ համար, և ես երջանիկ եմ, որ հիմա արդեն Toto Gaming-ը կայացած ինքնուրույն և սիրված բրենդ է։ Toto Gaming-ի հիմքում ընկած է սպորտը, խրախուսել սպորտը հասարակության մեջ, խրախուսել սպորտը մեր օգտատերերի մեջ, և մենք երկար տարիներ աշխատել ենք այս գաղափարը կատարելության հասնելու համար։ DigiGain Group-ի գաղափարախոսությունը արարություն և որակ, այս երկու բաղադրիչներն են հաջողության հասնելու բանաձևը մեզ համար։ Հիմա շարունակում ենք երազել, և դարձնել Toto-ն համաշխարհային առաջատար բրենդ ինդուստրիայում։ Հայաստանում չեմպիոն դարձած թիմը պլանավորել է հաջորդ կանգառը Ռումինիայում։ Առանց հաջողության հավատալու երբեք չես հասնի քո նպատակին։ Մենք տարիներով մտածված մեծ փորձ ունենք, այդ փորձը օգտագործելու ենք ապագա զարգացումների, ապագա մեծ երազանքների համար։ Վստահ եմ, մեր հաջողությունը սահմաններ չի ճանաչել։ Անցել է արդեն 10 տարի մեր Ջենտոն միջոցառումից, մեր ռեբրենդինգից։ Վստահությամբ կարող եմ ասել, որ այն հաջողել է։ Հաջողել ենք, որովհետև մենք երբեք չենք շեղվել մեր սկզբունքներից, այն է ազնվություն, հոգատարություն, նորարարություն և իհարկե ձգտում առաջընթացությունը։ Մենք եղել ենք լավագույն գործատուն անցյալում, ձեր օրերում և այնուհետև հիմա։ Հայաստանում, Եվրոպայում, թե այլ տարածաշրջանում մեր գործիքակազմը բարելավել ենք ամեն հաճախորդի համար, իսկ այդպիսի գործիքակազմ ստեղծելու համար անհրաժեշտ է թիմ, որ գտնում է լուծումներ։ Իսկ լուծումների լուծումներ ընկերությունը դա շնորհակալ լինելու մշակույթն է։ Շնորհակալ լինելու մշակույթը գալիս է ձեր մեր ընկերության ապրանքներից։ Շնորհակալ եմ իմ թիմին, շնորհակալ եմ գործընկերներին, շնորհակալ եմ օգտատերերին, անչափ շնորհակալ եմ, շնորհակալ եմ անգամ իմ մրցակիցներին, մեր մրցակիցներին։ Ես ինձ շնորհակալ եմ։ Այսպիսով ընդունեք իմ բարի խորհուրդը, իմ սիրելի թիմ, իմ Ջենտոն, իմ Toto-ն։ Ամեն օր վայելեք, ամեն օրը կայացնելով որոշ, և թող այդ որոշը լինի չեմպիոնական որոշ։